Բարի լույս բոլորին, այսօր նկարում ենք մեկ օր մամ Արիում։ Մենք բացվում ենք ժամը 9-ին, հիմա գուշակեք քանիսն է, ժամը 9-ը։ Վազելով գնում ենք, որ հասնենք երեխեքը չգան դուրսը մնան։ Բանալիներն եմ մոռացել, Արփին գնում է հետ տուն, որ բերի ծակս։ Շատ եք սպասել։ Լավա շուտ հասա, որովհետև մաման իր պստիկ ձակուքի հետ դրսում կանգնած սպասում էր, նոր էր եկել ինքն էլ։ Մամ որ սենց հեյանը ժպկում էր։ Տելեխնդրում եմ ականջողերին նայեք։ Իմիջայլոց ասեմ, ես մեր բոլոր երեխեքին կենդանիների կամ ինչ-որ իրենց յուրահատուկ անուններ եմ դնում, օրինակ մեր Լուսեն իմ համար բմբուլիկ է, որովհետև շատ թեթև, սպիտակ բալիկ է, իրան չես կարող ասենց գզես ոնց որ մեր արջուկը, որին շուտով կտեսնեք։ Լուսեն շուտով դառնալու է 1 տարեկան, մենք փորձում ենք տարբեր զարգացնող խաղերով զարգացնել մոտորիկան, սենսորիկան, ինքը իրեն այստեղ շատ լավ է զգում, չնայած որ սկզբի մի քանի օր լացում էր, բայց արդեն սովորեց ադապտացիոն փուլն անցանք։ Այս էլ մեր բմբուլիկի մասին։ Եկեք հաշվենք այսօր քանի երեխա է մտնում մամարի։ Սա հաց ուտելուց ընդամենը 2 րոպե հետո։ Ոչ մի բան արդեն իր տեղը չէ։ Ինչ անենք, հավաքենք։ Այս ժամերին հիմնականում 3-4 հոգի է լինում ստեղ։ Ջան, հայցա, բարչա, հա, որջ։ 3-4 հոգի են լինում ստեղ, ամենահանգիստ ժամն է իրականում, բայց շուտով արդեն 2 ժամով, 4 ժամով երեխեք ունեն, որ գալու են, ու պլյուս արդեն ամառային դպրոցի երեխեքը։ Քանի դեռ շատ շոկ չի, դուրս ենք եկել զբոսանքի։ Անել որ կենդանին է, կենդանիների թագավորը։ Արիու։ Ճիշտ։ Ուղղաթիռա։ Հլինայք ուղղաթիռին, թաթիկով արեք ուղղաթիռին։ Ես տեսա։ Ահա, դե հիմա ասեք, որ կենդանին է ամենավաղկոտ կենդանին, երկարական։ Ճիշտ։ Շատ շոքեր չէ դրսում։ Հիմա հովանանք, հաց ուտենք ու քնենք։ Մեզ մոտ սնունդը մայրիկներն են բերում, դրա համար սառնարանից հանում ենք, տաքացնում ենք ու մատուցում պստոներին։ Արդեն քնի ժամը ու բալիկների համար կաթիկ եմ պատրաստում, որ խմեն ու քնեն։ Մենք, քանի որ զարգացման կենտրոն չի ավելի շատ խաղային ու զբաղվածության համար երեխեքի, մենք ստեղ չունենք երեխաներին քնացնելու հատուկ հատված, ծնողները բերում են սայլակներ, մատրասներ, որ երեխեքին դրանց մեջ քնացնենք, գնանք պստոյի հարցերը լուծենք։ Տղեկը քանից տուկ-տուկ տալիս փախնում է ու հետևում քնել է տուկ-տուկ տալիս ու փախնում
Չգիտեմ ով ոնց, բայց ես Արփին համարում եմ իմ ընկերուհին ու օրվա ամբողջ կատարվածը պատմում եմ իրան։ Ստեղ գրանց համատյանում ներկա բացակային կանում։ Ամեն մեկը իր զբաղմունքը գտավ, աշխատում ենք։ Պատրաստում ենք գնանք դասի։ Ինձ բաժին է հասնում ստեղ հավաքելը։ Սկսենք։ Իրականում ես չեմ երեխեքին ստիպում ինչ-որ խաղ խաղանք բոլորով միասին։ Իհարկե լինում են դեպքեր, երբ միասին բոլորով մի խաղ են խաղում, բայց քանի որ երեխեքի նախասիրությունները տարբեր է, ամեն մեկը իր սիրած խաղն է գտնում ու խաղում, բայց շատ հաճախ ես էլ միանում եմ ու բոլորով միասին շատ հետաքրքիր խաղեր են կազմակերպում խաղում։ Սա մի քանի օր առաջ եմ ձեռք բերել, հավատում եմ, չեմ հավատում։ Սեղանի խաղը շատ են սիրում մեր ամառային դպրոցի երեխեքը, դրա համար մեծերի համար հիմնական սեղանի խաղեր եմ գնում։ Իսկ պստիկների համար հետաքրքիր զարգացնող խաղեր ունեմ, որոնցով զբաղվում ենք, բայց առհասարակ դերային խաղերն է իրանց հիմնականում դուր գալիս։ Մեր Սիմպոն արթնացավ, գրկում էինք, sense լավ պաչիկ ենք անում, սիրում ենք իրան։ Ու հետո վերցնում ենք մեր արջուկին, փորձում ենք գզել սիրել լղջել, ինչպես տեսնում եք, միսիկները ուտում ենք։ Բեկը առաջի անգամ մեր մոտ է սկսել քայլել ու արդեն առանց վախենալու կանգնում է, քայլում է, արի Բեկ, արի իմ տղա, արի։ Գնա քուրիկի մոտ, գնա, ոյ ուտեմ քեզ։ Բեկան։ Այսօր երկու ջուր ունեմ, ովքեր որ բացակայելու են, ինչ-որ փորացավ ու ջերմություն ունեն, նոր վիրուս է տարածված, հիմնականում երեխեքի մոտ, բայց մեծերն էլ են վարակվում, так что ուշադիր եղեք, դուք էլ չվարակվեք, այսօր sense թեթև է ստացվում, երեխեքը քիչ են լինում, բայց հեչ չի ուզի, որ այս պատճառով թեթև լինեն, так что առողջություն բոլորիդ ձակուկներ։ Ես իրան կողցրել եմ, իմ ամենասիրելի խաղացել եմ։ Թզուկ, հսկա, դուրս։ Ինչ են անում, հանդիսանց, եկ գնան տաս կողմից գրկել է։ Որոշեցինք այսօր խոհանոցին չուտենք, Երկեն երեխեքից է լացով է գալիս, բայց անցել է ընդամենը մի րոպե երևի չի անցել, արդեն ինքը իր զբաղմունքը գտել է։ Մինչև ես տեղ մաքրեմ, իրանք էլ զբաղվեն իրենց գործերով։ Ես միշտ չեմ սիրել, որ մեր ամառային դասերը խանգարել եմ, թեկուզ ես մի հատ դռան թակոցով, բայց ասում եմ, այսօր սենց թակուն կամերան մտցնեմ ներս, տեսնենք ինչով են զբաղվում երեխեքը։ Ինչ խանգարեցինք ոնց որ թե։ Վազոցի եք խաղում կերացակ կար։ 7 անգամ հավաքելուց հետո մի տարածքը ոչ մի բան չեմ զգում։ Թողել եմ այս թափրտասների մեջ խաղամ, որտեղ ես էլ ի վիճակի չեմ, որտեղից չեմ զգում։ Ավելավա նստեմ իրանց հետ խաղամ, լավ թափենք բոլորով, վերջում կհավաքեմ։ Հիմա ատամը։ Ամեն մեկը իր սիրած զբաղմունքով է զբաղվում։
Ինձ մի անգամ մի հատ երեխա ստեղ հաճախող մեծերից ասաց ընկեր Մարիամ կգաք ինձ գրկեք պտտացնեք ասաց չէ բոլես հավես չունեմ մեծ ես դու արի ուրիշ խաղանք ասաց հավես չունեիր ես կենտրոնը չբացեիր դրա համար հիմա ես ամեն ինչի հավես ունեմ որ նման պատասխանի չարժանա Փորձում ենք տարածքը մաքուր պահել մասը 7 Գերմանիան տուն եմ ուզում գնամ։ Ուզի Մեզ մոտ ամենաուժեղ թերապիան ձկներին կերակրելն է։ Երեխեքը երբ որ լացով են ներս մտնում, հենց լսում եմ ձկներին կերակրելու պահը, միանգամից վազելով ներս են մտնում։ Այնքան հուսով եմ, որ այս վերջինն է, որ ես հավաքում եմ այսօրվա, որտեղ երեխեքը գնացել են պստիկները արդեն, ամառային երեխեքն են մնացել մեծերը, հուսամ իրենք սենց բարդակ չեն սարքի, так что այդներ ինձ օգնում են, դեռ ինչ-որ բանը փչացրել, ոչինչ սարքենք, այդմեն շտակ գտնենք հավաքենք։ Վերջապես օրը ավարտվեց, ամեն ինչ իրանց տեղում են, իսկ եթե դու չհասկացար ես ինչ տեղ է, երեխեքը ինչի են ստեղ գալիս, ուրեմն ասեմ, մամարի զբաղվածության կենտրոն, խաղա սրա, որտեղ երեխեքը գալիս են, իրենց օրը անցկացնում ու գնում են։ Մենք այստեղ չունենք պարտավորություն մանկապարտեզի նման, որ քառակուսիների մեջ լինենք, երեխին ասենք էս խաղում, այն մյուսը այն էս խաղում, երեխեքը ազատ են իրենց նախասիրությունների մեջ ու կարող են անել այն, ինչ իրենց դուր է գալիս։ Աշխատում ենք ամեն օր, նույնիսկ շաբաթ-կիրակի օրերին, առավոտյան 9-ից երեկոյան 8-ը։ Ունենք ամսական փաթեթներ, շաբաթյա փաթեթներ, օրական, ժամավճարով, ով ինչպես ցանկանում է, կարող է երեխային մոտեցնել, մենք մեծ սիրով կդիմավորենք ու կճանապարհենք։ Ճիշտ է, օրը շատ ծանր անցավ, բայց միևնույն է իմ էներգիան չի սպառվում, որովհետև ես ունեմ աշխարհի ամենագնահատող ծնողներին ու այսօր եւս առանց անակնկալի չմնացի։ Անչափ շնորհակալ եմ բոլորին իմ հետ լինելու, իմ աշխատանքը գնահատելու համար։ Իսկ դու մի մոռացի բաժանորդագրվիր ալիքին, եթե ուզում ես նմանատիպ հետաքրքիր զվարճալի վիդեոներ տեսնել իմ ալիքում։ Գնամ քնեմ։